եմ շնորհավորեմ մեր փոքրիկների տոնը, հունիսի 1-ը, եւ խոսքս ուզում եմ իրենցից սկսեմ։ Ինչ հայրենիքում են իրենք ապրելու, ինչ հայրենիքում են իրենք մեծանալու, ինչ հայրենիք ենք մենք ժառանգում մեր հաջորդ սերունդներին։ Երբ փոքր էինք, ուսումնասիրում էինք հայոց պատմությունը եւ տեսնում էինք այնպիսի ահասարսուռ էջեր, որ մտածում էինք, որ երբեք չենք առերեսվի տենց բանի, որ այդ էջերը փակված է, որ մեր սերունդը միայն դրական բաներ է տեսնելու։ Բայց ապրելով տարիների ընթացքում Հայաստանում, առերեսվելով այն դժվարություններին, որ մեր երկիրը ունեցավ վերջի 8-ից 10 տարվա ընթացքում, ես հասկացա, որ մեր պատմության մեջ շրջադարձային առումով նույն շրջանի մեջ ենք, բան չի փոխվում։ Եվ դրա պատճառով մեր ապագա սերունդները ունեն վտանգ տեսնել, առերեսվել այն բանի, ինչ որ մենք ենք առերեսվել։ Հայրենազրկության, առերեսվել պատերազմների, առերեսվել աղքատության ու այն դժվարությունները, որ ունենք մենք, մեր սերունդը հիմա, պատերազմներով, մի քանի պատերազմով անցած սերունդ, դժվարությունների, հակառակությունների, պառակտումների մեջով ապրած սերունդ։ Մենք վտանգ ունենք, որ մեր սերունդներն է կունենան։ Ինչա պետք է դիչ ունենալու համար։ Գործելաոճի փոփոխություն։ Մենք այն գործելաոճը, որ ունեցել ենք վերջի տարիների ընթացքում, ցավոք ցույց է տվել, որ դա կորուստի է մեզ տանում։ Գործելաոճի մեջ պետք է մտցնենք նոր օրակարգեր։ Հայաստանի գլխավոր օրակարգը պետք է չլինի իրար փնովելը։ Հայաստանի գլխավոր օրակարգը պետք է լինի հողի վրա գործ անելը։ Ամեն օր մենք պետք է աշխատենք, ամեն ժամ պետք է աշխատենք, մի ոտ ավելի առաջ շարժվենք, քան մեր հարևան երկրները։ Եթե այդպես անենք, մեզ դեռ տասնամյակներ են պետք, որ հասնենք իրենց։ Տարածաշրջանի ամենաաղքատ երկիրն ենք այս պահին։ Եվ վտանգ ունենք, որ մեր հաջորդ սերունդը առերեսվելու է այդ աղքատության հետևանքներին, առերեսվելու է նրան, որ կողքի հարուստ երկրները այստեղ են բերելու իրենց հայրենակիցներին, որպեսզի մեծացնեն այստեղ իրենց ազդեցությունը։ Ինչ ա մեզ պետք դրա համար։ Փոխել երկրի գործելաոճը։ Երկիրը մինչև հիմա ունեցել է քաղաքական գործիչ ղեկավարներ, որոնք եկել են, խորհուրդներ են տվել, հույսեր են տվել։ 18 թվականին ահավոր մեծ հույս ուներ այս ժողովուրդը։ Իրապես ժողովուրդը փոփոխություն էր ուզում, բայց եղավ փոփոխություն դեմքերի եւ ոչ թե գործելաոճի։ Դեմքերը նույն դեմքերի տեղը այլ դեմքեր եկան, բայց գործելաոճի մեջ Հայաստանը որևէ ցատկ չունեցավ։ Մեր երկիրը չունեցավ այն առաջխաղացումը, որ կօգներ մեր բոլոր համայնքներին այնպիսի տեղ գրավել տարածաշրջանում, որ կողքի երկրները նայեին եւ օրինակ վերցնեին։ Իսկ հիմա ինչա մեզ պետք։ Գործելաոճ փոխել։ Երկրի առաջնորդ պետք է լինի տնտեսագետ։ Երկրի առաջնորդ չպետք է լինի դեղին մամուլի ղեկավար։ Երկրի առաջնորդ պետք է լինի ֆինանսապես ապահովված մարդ, որովհետև չապահովված մարդը վտանգ է, նախ իր շրջապատն է վտանգ, հետո ինքն է վտանգ, որովհետև իրեն ժամանակ է պետք հագենալու համար, իսկ մեր երկիրը դրա ժամանակը չունի, որ ինչ-որ մեկը էլի գա, էլի հագենա։ Մեզ պետք է ունեցվածքով մարդ, տեսած մարդ եւ նաեւ մի քիչ ավելի դիսցիպլինայով մարդ, ժողովուրդ։ Կարող է դա կոպտության հետ նման լինել, բայց ավելի լավ է դիսցիպլինայով, աշխատանքով բարի ղեկավար ունենանք, ով իրապես Հայաստանի հիմքը ուրիշ ձև դնի, քան սենց ասել խոսալով, իրար հետ պոնչիկ բան ուտելով, գնանք առաջ, վերջում տենանք, որ հարևանները 100 կիլոմետր ժամ արագությամբ մեր կողքով անցան։ Մենք չենք խոսք տալի, որ մեկից լավ է լինելու։ Տենց չի կարա լինի։ Մենք խոսք ենք տալի, որ սկսելու ենք աշխատել, ամեն օր տարբերություն է զգալու համայնքը։ Ամեն օր երկիրը տարբերություն է զգալու։ Առաջի տարին ամենադժվար տարին է լինելու։ Երկրորդ տարին լինելու է շրջադարձային, երրորդ տարին մենք քաղելու ենք բերքը մեր աշխատանքի։ Սիրելի հաճընցիներ, իրար հետ պետք է աշխատենք, մեր երկրում փոփոխություն պետք է բերենք։ Մի հոգու աշխատանքով չի լինելու, բայց դրվածքը փոխվելու է։ Երկրի դրվածքը աշխատանքային է լինելու, չի լինելու կուսակցական, իմ, քո, ով կարողանա հարց լուծի Հայաստանի համար, մեր գլխին տեղ ունի։ Որ կուսակցությունից ուզում է լինի, հայ է, մեր գլխին տեղ ունի, եթե հարց է լուծում։ Այնքան հարցեր ունենք մեր երկրում, որ լուծված չէ։ Ով կարողացավ այդ բեռը մեզանից վերցնի, ինչ որ հարց լուծի, շնորհակալ ենք լինելու։ Անգամ սրա այսքանից հետո, այսքան վատ բաներ անելուց հետո մենք պատրաստ ենք այն մարդկանց հետ, ովքեր պետությանը չեն դավաճանել, ովքեր հայրենիքին չեն դավաճանել ու մաքուր ձեռքերով աշխատել են, բոլոր ուժերի հետ, բոլոր ուժերից եկած այդ մարդկանց հետ, թեկուզ այսօր աշխատող մարդկանց հետ, ովքեր չեն դավաճանել մեր հայրենիքը, խնդրում եմ մի անգամ էլ, ովքեր նաև մաքուր ձեռքեր ունեն, իրենց հետ էլ աշխատել։ Մենակ հանենք այս վիճակից մեր երկիրը։ Մենակ մի օր մեր երեխաները էլի 20 տարի հետո, 30 տարի հետո ստե կանգնած չլինեն ու այս խոսակցությունը էլի չտանեն։ Մենք նույն դասարանում ենք մնում։ Մենք այսքան տարի նույն դասարանն ենք։ Մենք չենք ավարտում այս դասարանը։ Ամեն տարի գործազրկություն, ամեն տարի նույն գործազրկության խնդիրը, որ համայնքում ջրի խնդիր կար, ջրի խնդիրը, որ համայնքում անվտանգության խնդիր կար, անվտանգության սրված խնդիր, չի փոխվում խնդիրները, որովհետև չի լուծվում խնդիրները։ Հաճընցիներ ջան, ես նախորդ Կոտայք այցելության ժամանակ չստացվեց այստեղ գալ, եւ դրա համար ես խնդրել էի մեկ առանձին օր հատկացնել, որ ես այցելեմ եւ նաեւ իմ հարգանքը ցույց տամ ձեզ։ Եւ ցույց տամ, որ պետք է փոփոխություն անենք իրար հետ, բոլորս միասին։ Մեր երկրում փոփոխություն է պետք։ Բոլորս իրար հետ։ Կառուցենք ուժեղ Հայաստան։ Ու ինչպես մերոնք սիրում են ասել, փոփոխությունների համար, փոփոխությունների համար, դուրս գանք քայլերթի։ Շնորհակալ։